Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրատվական թողարկումն են բարձրացրել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի մաղթանքները։ Օրվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ։ Տիկանագերդին մեջ հայերեն շազեն սուրբ ծնունդը։ Թուրք հայտնի քրող Ազիզ Նեսինի հարցը ընդունել Արցախին հայկական ընդալու փաստը։ Արցախին տեղահանվածներ երեխային ծնունդը պայմանավորված նպաստներ Արևելյան Հայաստանը ստանալու համար կրնաթիմում լրացնել։ Սանկտ-Պետերբուրգ հանդիպած են Նիկոլ Փաշինյանի Վիլհամ Ալիև։ Երկրաշարժ մարաշին մեջ Արցախին հատուկ քաղաքին պատմական հեղական ինքնության օդարում է եւ նրադրբեջանական ինքնության ստեղծումը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը գրավիրեց ազգի նախադեպազում հանդիպման թեման Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2024 թվականի մաղթանքները, որը 2023 թվական դեկտեմբեր 28 ժամը 19:00 Փարիզին ժամանակով, 22:00 Երևանի ժամանակով։ Միացեք Zoom հանդիպմանը նշված հղումով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմաման երեսփոխան Գրիգոր Ամիրզյանի միկրոբլոգը գահիտնե, որ սուբտենդյան դորին արթիվ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը իր ելույթի հիշատակած է նաև Հայաստանի եւ Փակուն։ Թող մոտ նա Հայաստանի եւ Փակուն միջև վերջնական խաղաղության օրը թող ադխորախոսի մարդասիրական նախաձեռնություններով, տեղահանվածներով վերանդարձնի ընդունել օրինական եւ ապահով պայմաններ, ինչպես նաեւ յուրաքանչյուր համայն կրոնական ավանդույթներով եւ աշտամուքային վարերի նկատմամբ փոխադարձ հարգանքով ասաց Հռոմի Պապ Ֆրանցիսկոսին ուղարկեց։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեման վերաբերյալ կրնակ դիտվեց Սամինյա TV-ին YouTube-յան էջը։ Հայոց հնագույն մարաքաղաք Տիգրանակերտ գործող 1700-ամյա Մարիամ Աստվածածին եկեղեցին կառուցված է անհեդին տաճարին տեղի փրեֆակական եկեղեցի։ Այս ժամանի փրեֆասորական եկեղեցի գործը ուր Սուրբ Ստրնձյան պատարագ է մատուցվել։ Պատարագը մասնակցած են Տիգրանակերտի հայերը եւ աստորական քաղաքական եկեղեցին հետևորդները։ Աղբյուրին համաձայնություն շրջանը ՊԿԿ-ին դեմ իրականացվող գործողություններու հետևանքով հայերին եկեղեցիներու փակը լալու պատճառով Սուրբ Ծնունդը նշած են աստորական եկեղեցին մեջ։ Երկուսու գեր ժամտեված արողությունը ետ հյուրասիրությունը կազմակերպած քարանը ողջունած է պատարագը մասնակցող հայերը եւ քաղաքացիները, մասնավորապես նշելով հայ եւ քաղաքացի մեր եղբայրները մասնակցան պատարագը, քանի որ հայկական եկեղեցին ներկայիս փակեն։ Հայտնի թուրք գրող Ազիզ Նեսինի հարսը Հիլար Նեսին ամիսներ առաջ սոցիալական ցանցերը քրարում էր երած քննադատելով հայկական Արցախին վրա հարցակված փակվի ագրեսիվ քաղաքականությունը։ Այդ մասնակցունք գետնետին գայտնի թուրքական լրատվամիջոցները աղբյուրին համաձայն թուրքական մեդիային վրթովված են այն Հիլար Նեսինի վերջին քրարումը, որով նա քննադատած է զայրահեղ ազգային ամոր քոշկալներ ու նշանցուցադրող թուրք զինվորները։ Հիլար Նեսին մասնարբես քրած է. «Ասոնք զինվոր են թե ազգանական շարժում կուսակցային դասարդական թևի ներգաղթիչներ»։ Թուրքական մամուլոգի հիշեցնե, որ ամիսներ առաջ ընդհանրապես Արցախին վերջին պատերազմի օրերուն ար Հիլար Նեսին չի ընդունած, որ Արցախը փակվի տարածք է, այլ ընդգծած է, որ փակուն գրաված է մասնարբես քրելով։ Սա թողագամության հանդիսատեսներ ենք։ Այն ժամանակ Հիլար Նեսին ցավ է հայտնած նաև փակվի քաղաքականության հետևանքով զոհված հայերու համար։ Անոնգով քեր Արցախը կստանան երեխայի ծնունդով պայմանավորված նպաստները կնան թիմին Արևելյան Հայաստանը նպաստային ուսանողման համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը գահիտնե, որ թիմումները կընդունվեն Արցախ եղանակով։ Թիմումին հաստատման կամ մերժման վերաբերյալ համագաղակը դերակացնի համիջապես եկային հայտնվող համապատասխան հաղորդակցություններ ու միջոցով։ Մինչև 2 տարեկան երեխային խնամքի նպաստի թիմում, ինչպես նաև 3-րդ և յուրաքանչյուր հաջորդ նոր ծնված երեխային ծննդյան կապակցությամբ դրամական աջակցության թիմում ուտքագրելու համար հանդիշտ են դիր համապատասխան պատուհաններ ապա դրասնել պահանջվող տվյալները հետևելով նշված քայլերուն։ Մայրության նպաստի նշանակման համար կրնակ թիմի մասնակցած սոցիալական ծառայության ցանկացած տարածքային կենտրոն թիմում ուտքագրելու դժվարությունը ունենալու բարակային կրնակ զանգահարը 14 կամ թիմիլ միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային կենտրոն ըստ հաղորդակցության մեջ։ Բաքվի ղեկավար Իլհամ Ալիևը Արևելյան Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Սանկտ-Պետերբուրգ ԱՊՀ երկրների ղեկավարներու ոչ պաշտոնական կակատնաժողովի Նադեմի միած ողջունած են ցերկսեխումով։ Այդ մասին կհայտնի ՌԻԱ Նովոստի կորցակալությունը։ Սալևին եւ Փաշնյանի առաջին դեմ արդեմ հանդիպումն են 2023 թվականին Արցախ տեղ ունեցած ռազմական գործողություններին եւ հիաթափում են հետ։ Արևելյան Հայաստանի եւ Փակվի առաջնորդները Ռուսաստանի հայրենի նախագահ Վլադիմիր Պուտինին հրավերով մասնակցելու ԱԲՀ անդամբետություններու ղեկավարներու ոչ պաշտոնական հավաքը։ Ալևը գործընկերներու միացած է հարսկոյեսելու էքսկուրսիայի ժամանակ դալիշ մտնելով նա նախողջունած է Կրելմի ղեկավարը եւ քաղաքախառնվել անոր հետ, որը մեր ծերքով բարևածեմ յուսներուն Աթիվո Փաշինյանը։ Երկու երկրներ աշնորթներով նավաշրջման կամփանակցություններու մասին պաշտոնական տեղեկություն, սակայն ոչ Երևանը կհաղորդի, ոչ Փաքուն։ Ավելի վաղ Կրեմլին խոսնակ ասացան հանդարանից ասած էր, ոչ պաշտոնական կողմնաժողովի շրջանակը փլորը կրնաշփվի, սակայն իրոք հանդիպան ծրագրեր չկան։ Ավելի քան 5 ամսվա թաթարին երկու Ռուսաստանի հյուսիսային մարաքաղաք հարցոյք հյուրընկալող կողմը փորձեց կազմակերպի Փաշինյան Ալիև փանակցությունները բարձ չէ։
Քաղաքագետի Գրիգոր Գրիգորյանը դժվարանա ասել կողմերուն բարբերաբար հանդիպման հրավիրող Մոսկվան առիթն ինչպես կօգտագործե։ Ամեն բարակային քաղաքագետին գնահատմամբ թե Երևանը թե Բաքուն հակված չեն ռուսական հարթակը նակած խաղաղության պայմանագիրը։ Հայկական կողմը այդ հարթակի նախապատվություն չի տալիս Բաքուն փորձը տեղափոխել գործընթացը ԵԿՕՄ ձևաչափ։ Մարաշի մեջ 3.5 մագնիտուդով երկրաշարժ է գրանցված տեղեկությունը ցանց հրապարակած հաղորդակցության համաձայն ստորգետնացնությունները գրանցված են Պիտլիսին շրջանը։ Երկրաշարժային ոճախը գտնված է 11.46 կիլոմետր խորության վրա, հիշեցում 2023 թվական փետրվար 6-ին ժամը 07:07-ի Մարաշի մեջ երկրաշարժը տեղի ունեցել, որն ավարտությունների հանգեցուցել շարքը քաղաքներ։ Երևանի ժամանակով 14:24-ին և 14:30-ին ևս 2 ուժգին երկրաշարժ էր գրանցված։ Էպիկենտրոնային կոդի ստորգետնացնման ուժգնությունը կազմած էր 10-11 փալ։ Երկրաշարժը զոհ է դարձած ավելի քան 50,000 մարդ։ Արցախին հատուկ քաղաքի բնազավթում են երկ թերևս 2021 թվական փակվին կառավարությունը հանձնարարությունը ստացավ մշակելու հատուկ քաղաքի նոր ատակագիծը։ Վերակառուցման քաղաքի պատմական հատվածին վերականգնման կան, որ նույնն է խեղաթյուրման ծրագիրը։ Նախնական ատակագիծը հաստատված է դեր 2021 թվական և ուղարկված լրամշակման, ինչպես իդ կարթեն 2023 թվական քարան այն կհամարվեր պատրաստ։ Համաձայն 2023 թվական հաստատված նախագիծի պետք է վերականգնվի նաև քաղաքի պատմական միջուկը և հուշարձանները, որոնք պետք է նպաստեին հաստատված հատուկ քաղաքի մշակութային զբոսաշրջային կյանքին խթանմանը։ Հաղթրագրի մեջ կմտնեն նաև քաղաքի սուրբ հարություն և եկեղեցին վերանորոգելու ծրագիրը։ Համաձայն Փակվի կառավարության կողմէ փակված ուսանողին նախքան վերանորոգումը կնախատեսի բեղումների իրականացնել եկեղեցին շրջակայք, քանիհետև վերականգնել այն տեղը հիմնելով նաև Կովկասյան աղվանքի մշակութային ներկայացնող թանգարան։ Հանդրադառնալով հատուցի պատմական հատվածի վերականգնման շինք, որն ադրբեջանական կողմը դեռևս 2020 թվականի օկտեմբերում քաղաքին համար մղող մարտերը հատկապես քաղաքի բռնազավթում են ետ քրկիզած է քաղաքի պատմական կորիզը։ 17-րդ հայ դուներով շատ լավ գերեվի հենց ադրբեջանցի զինվորականներու կողմ են արված ուսանողանները եւ դեսանյութերը, որտեղ գերեվի ձախացող ու ավերված պատմական հատվածը։ Հատուկ քաղաքը, որպես ադրբեջանական ներգաղթնելու փորձը գխախտի հատուցին շրջանի շուրջ 48 բնակավայրերու ավելի քան 13,000 բնակչության մշակութային իրավունքը, որը բռնի կեպով նաձրկված է տեղահանման և իր մշակութային ստեղծագործ կյանքով ապրելու արգելքին պատճառով։ Մշակութային ժառանգության առնչվող իրավունքները կկազմեն մարդու իրավունքներու համընդհանուր ռճակագիրով սահմանված մշակութային կյանքի մասնակցելու իրավունքին անկախտելի մաս։ Մշակութային ժառանգությունը հասարակության համար ֆարոյին համացանագիր հոդված 1 եւ յուրաքանչյուր կանհատաբերես կամ հավաքական ձևով իրավունք ունի օգտվելու մշակութային ժառանգությունը եւ նպաստելու ադոր հարստացմանը, ու նաեւ բարդավոր է հարգել այլոց մշակութային ժառանգություն, ինչպես նաեւ սեփականը։ Մշակութային ժառանգությունը հասարակության համար ֆարոյի համացանագիր հոդված 4-րդով։ Ձեր ավարտին կունկնդրին Կոմիտասի Շուշեգին երաժշտությունը։ Մացեք, բարյավ։